Բարև, այսօր միասինք սովորենք տեղադրել Orange Internet հիմա մոդեմը Linux օպերացիոն համակարգերի վրա։ Ձեռքի տակ ունենք հետևյալ USB մոդեմները, դրանք են ուրեմն MF637 մոդելը, սա է, MF656.A մոդելը, սա է, և MF680 մոդելը։ Ուրեմն, նախապես ասեմ, որ բոլոր մոդեմների համար եղած SIM կարտաները PIN կոդը հանված է։ Եթե հանված չի PIN կոդը, ապա դա պետք է հանել հեռախոսի մեջ տեղադրելով։ Այդ ընդհանուր կտանք մոդեմի միացման քայլերի արտականությունը Linux Ubuntu Linux տեսակի վրա։ Այս պահին մեր մոտ տեղադրված է Ubuntu Linux 10.04 օպերացիոն համակարգը, 32 բիտանոց համակարգը։ Սույն քայլերը կատարվել են նաև 64 բիտանոց համակարգում և հաջողությամբ ավարտվել են։ Հիմա մենք կսկսենք ցուցադրել MF680 մոդելի միացումը։ Ուրեմն ես կմիացնեմ իրան USB port-ին, ու կսպասեմ մինչև վրայի լուսային ինդիկատորը ընդունի կապույտ գույնը, որը կնշանակի, որ սիգնալը ստացել է։ Ուրեմն լուսային ինդիկատորը ընդունեց կապույտ գույնը և իմ սեղանի վրա առաջացավ ինտերնետ հիմա իկոնքան։ Դրանից հետո ուրեմն վերնայում ենք Linux Ubuntu մեքենայի վերևի մասում կա այս պանելը, պանելի վրա կա ինտերնետի նշանը, ուրեմն աջ կլիկ նշանի վրա և մտնում ենք Edit Connections, սա ես կարամ արդեն փակեմ, ուրեմն թաբերով առանձնացված է տարբեր տեսակի connection-ները, ընտրում ենք Mobile Broadband և սեղմում ենք այդ կոճակը։ Այս պատմանը մեզ կուղորդի, որպեսզի կարողանանք ինտերնետ հիմայի driver-ը տեղադրել։ Ինչպես տեսնում եք, սարքը ճանաչել է արդեն, սեղմում ենք forward կոճակը, բացվում է երկրների շարքը, այստեղ պետք է ընտրել Armenia, forward, ուրեմն կա ցուցակը ինտերնետ տրամադրողների, ընտրում ենք Orange, սեղմում ենք forward, բերես ցուցակը, ուրեմն combo box-ում կա այս պահին ընտրված ինտերնետ հիման և անուննա նշում access point-ի internet.orange, սա չի կարելի այս պահին խմբագրել, բայց եթե մենք ուզում ենք փոխել access point-ի անունը, պետք է սեղմել combo box-ի վրա և ընտրել my plan is not listed տարբերակը, որը կթողի նոր անուն մտցնել։ Բայց քանի որ տարբերակը ճիշտ էր, մենք ինտերնետ հիմա եվ կշարունակենք։ Սեղմում եմ forward կոճակը, տեսնում եմ summary-ն և apply։ Ստեղծես նոր միացման տեսակ, անունը դրեց Orange Internet հիմա USB.1, ստեղ պարամետրներն են, որը որ բոլորը ճիշտ են, սեղմում ենք apply ու կարող ենք փակել այս պատուհանը։ Դրանից հետո արդեն աջ կլիկ անելով ինտերնետի նշանին պանելի վրա կարող ենք տեսնել մեր ստեղծած նոր միացումը ու մեր տրված անունը Orange Internet հիմա USB 1, ուրեմն ընտրեցի այդ տարբերակը, ինդիկատորը սկսեց խաղալ, մանա գալի սիգնալը, որպեսի կպնի ինտերնետին ու հայտարարում է, որ միացումը կատարվեց։ Այսքանը, շնորհակալություն։